34:25-ին դրա տեղամասում բնակիչները վաղ առավոտից գալիս են ու կատարում իրենց քաղաքացիական պարտքը։ Տեղամասային կենտրոնում մեր այցի ընթացքում նկատվեցին մարդկային կուտակումներ, 17-ից ավել ընտրողներ էին ներկա նշված վայրում։ Հանձնաժողովի նախագահը, սակայն, դա կուտակում չորակեց։ Ես չէի ասի կուտակումներ, նրանք դիտորդներ են, վստահված անձիկ են, ամենախիտը այս պահին մինչ այս պահին այս կանն է։ Վստահված անձիկ եւս երևույթը նորմալ գնահատեցին, չնայած որ ընտրական օրենսգրքով 15 ընտրողից ավել քաղաքացի չպետք է լինի ընտրատեղամասում։ Մարդկային կուտակումները բնական է, ազատոր է, մարդիկ ուշ դուրս է գան տանից, հիմի բավականին հավաքվել են, բայց պրոբլեմ չկա, հերթով մոդենում իրենց պարկը կատարում գնում են։ Ոչ մի ավելորդ բան չեմ նկատել դերևս, միջև հիմա։ Եվս մեկ աչքի զարնող ընտրախախտում կապված կահավորման հետ։ Քվեարկության խցիկները տեղադրված էին ոչ պատշաճ վայրերում։ Դրանց հետևում դռներ էին ընդվորում մեկը բացված վիճակում։ Այն դեպքում, երբ ընտրողը քվեարկելիս պետք է լինի թիկունքով դեպի պատը, դեմքով դեպի հանձնաժողովը։ Հանձնաժողովի նախագահը կրկին չհամաձայնեց մեզ հետ, պատճառաբանելով, որ դռների հետևում ոստիկաններ կան։ Ինչպես կբացատրեք ոչ ճիշտ տեղերում։ Մարդ չկա այնտեղ, դուր է, որտեղ փագ է, որտեղ միլիցիոներն է նստած։ Այս երկու ընտրողներն էլ որոշել էին միմյանց ողջությունը հարցնել քվեախցիկի մոտ կանգնած ընտրություն կատարելիս։ Սա օրենքով ևս դիտվում է իբրև ընտրախախտում, քանի որ խախտվում է քվեարկության գաղտնիությունը։ Հեղինե Մանուկյան, Արագ Յուրեղյան, Ցայք հեռուստաընկերություն։